Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Բաքուն ծանր է տարել նոր փաստաթուղթը։ Արցախի տարածքների վերադարձն ու անկախության ճանաչումն Ադրբեջանի միակ շանսն է, լրագիր ԵՄ-ը գրում է։ Բաքուն նյարդային է արձագանքել Հայաստանի ու Արցախի ԱԳ նախարարությունների միջև խորհրդակցությունների վերաբերյալ Ստեփանակերտում կնքված փաստաթղթին։ Բաքվում դա համարել են նոյեմբերի 10-ի Եռակողմ հայտարարության խախտում։ Բաքվի այս արձագանքի տրամաբանությունը հետևյալն է. Նոյեմբերի 10-ից հետո չկա այլևս Ղարաբաղյան հակամարտություն, Արցախն էլ որևէ կարգավիճակ չունի այդ փաստաթղթով, դա այն է, ինչին ձգտում էր Բաքուն տասնամյակներ շարունակ, իր քաղաքականությունը կառուցելով դրա վրա։ Միևնույն ժամանակ նոյեմբերի 10-ից հետո ԱՄՆ-ն, Ֆրանսիան և այլ երկրներ դրել են Արցախի դեօկուպացիայի ու կարգավիճակի որոշման հարցերը, որոնք ըստ էության նաև Բաքվի պարտավորություններն են ԵՀԿ-ի առջև, բանաձևեր կամ պատերազմական հանցագործությունների և պատժամիջոցների վերաբերյալ, որոնք առնվազն նախադեպեր են և կախվում են Բաքվի վրա, որպես ունիվերսալ լծակներ։ Եռակողմ փաստաթուղթը չի լուծել Բաքվի ձգտումները, նույնիսկ այն պարագայում, երբ Պուտինը Ղարաբաղը հայտարարել է Ադրբեջանի մաս։ Ընդհանրապես ինքնորոշման հարցը հզոր լծակ է, որը հնարավոր չէ չեղարկել սեպարատ համաձայնություններով, նույնիսկ տվյալ տարածքի ոչնչացմամբ, եթե դեռ կան այդ հարցը բարձրացնողներ, անկախ նրանից, թե ինչ շահեր ունեն այդ հարցը բարձրացնողները։ Հայաստանի Հանրապետություն Արցախ այդ անմեղ փաստաթղթին Բաքվի արձագանքը վկայում է այդ մասին։ Ադրբեջանը լեգիտիմության լուրջ խնդիրներ ունի որպես պետություն։ Եռակողմ հայտարարությունն ավելացնում է այդ խնդիրները։ Ավելին, այդ փաստաթղթով ավելի է խորացել Ադրբեջանի խնդիրը որպես ինքնիշխան պետություն և դրա ինքնամոռաց գերակատարումն ավելի է խորացնելու այդ խնդիրը։ Դրանից խուսափելու Բաքվի միակ շանսը Արցախի դեօկուպացիան ու ճանաչումն է։ Բարդ գրեթե փակուղային իրավիճակ է Բաքվի ու Մոսկվայի համար։ Պարտված Հայաստանը կարող է թոթափել պարտվածներին, եռակողմ հայտարարությունն իրականացնողներին ու դրան հավատարմություն հայտնածներին և սկսել իրացնել այս ահռելի քաղաքական ներուժ և տարածություն պարունակող հնարավորությունը։